Պարոն Կարապետյան, վերջերս թուրքական պարբերականներից մեկը իր հոդվածում գրել էր, որ այս տարի հունիսի 4-ին բացվում է հայ-թուրքական սահմանը։ Խնդրում եմ, կասեք ձեր դիրքորոշումը հայ-թուրքական հարաբերությունների հարցում։ Նախընտրական փուլում բոլորը, թե Թուրքիան, թե Ադրբեջանը նախընտրական նվերներ անելու են Փաշինյանին, մենք դա հասկանում ենք, քանի որ դրանից է կախված Փաշինյանի ընտրվելու հնարավորությունները։ Թուրքիայի հետ մենք ունենալու ենք նորմալ հարաբերություններ, բայց ելնելով Հայաստանի շահերից։ Մենք սահման բացելը չենք համարելու կյանքի խնդիր։ Եթե մեր երկիրը, մեր գյուղատնտեսությունը դրանից տուժվում է, մենք մտցնելու ենք սահմանափակումներ։ Միայն Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերից ելնելով ենք բոլոր հարաբերությունները բոլոր երկրների հետ կառուցելու։ Բայց ամենաուրախալին է Ալիևի նվերը մեր ժողովրդին։ Արդեն մենք գիտենք, որ Փաշինյանը գնում է Ադրբեջան։